Եվ արատ որնությունը չնորե եվ այն մեսր է, որ Նազարետ անում պայստարատ լի վարկով եվ անարատ առակինության բայի ԽԱՀԱՆԱՅԱԿԱՆ աստիճանը եվ շնորնգալ կողություն մատուսանե քեզի։ Հիսուս Քրիստոս նայ այս սարային եւ ինձ ինքը բարերարությանդ որ վստահեցավ եւ հրամաններդ կհետևի, ինչպես բոլոր քեզի հավատացողներուն իշխանություն տվի օձերն ու գարիչները եւ դժտամին ամբողջ զորությունը ճզմելու, ըլլա բարգեշտ, աղոթասեր, անպից, խոհեմ, հեզ, խոնար, մաքուր սրդով, որպեսի անարատ պայե ԽԱՀԱՆԱՅՈՒԹՅՈՒՆը միաժամանակ ամենևին սուրբ կյանքով մաբրի ամեն բանի մեջ անարատ մնալով կորնությանդ եւ գամքովդ։ Եվ այժմ կխնդրենք, որ թուն օրհնես այս սկեստ պատմությանը, օրհնե դեր այսօր պատմությանը, որպեսի իր վրա հանչի օրհնությունը աստվածաստեղծ եւ միագդուր հյուսված կու պատմությանի, որուն մասին նախագուշակելով մարգարեն գսեր. Ով է սա, որ եթոմ են կուքա քեղեցիկ պատմությանով եւ մեծ զորությամբ։ Մեր Տեր Իսուս Քրիստոս, հրգության հագուստ եւ ուրախության նորագերտ պատմության գարցնե քեզի, որպեսի նոր եւ հոգեոր կյանք մավայելես։ Սուրբ Հոգի են ար գաբելու եւ արցագելու իշխանությունը, որ մեր Տերը սուրբ առաքյալներուն նվավսելով ինչ որ գաբեք երկրի վրա, գաբված պիտի լա երկնքի մեջ, եւ ինչ որ արցագեք երկրի վրա, արցակված պիտի լա երկնքի մեջ։ Yeah.
հոգի են կարողություն ու իշխանություն ընդունե, հաճակնդելու և այդ սուրբ պատարակը մատուցանելու մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունով ողջերուն և մերյալներուն համար։ Եվ ևս հաղորդյան ձեր աշեցու գնգարգեցո և օրնյա, օրնյա դեր Ղևոնդ քահանա։ Օրդնություն և պարտքոր և օրդքո և հոգուի սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Խաղաղություն ամենեցում։ Հոր աստուծով, որդին և սուպոքին օրդնություն դողիշնեք ու վրատ, որ քահանայական գարգիտություն հասար, որ մեզի Քրիստոսի մարդին և արմին առաջատությունն ձայեց աշխարհի խաղաղության և մեղքերուն թողության համար, ամեն։ Ով դեր ըսքաստիվ մշնորել իրեն, որպեսի ըսկուշության բայ բոլոր պատվիրաններդ, սիրեք ես իր ամբողջ զորությամբ և սրդով, և իր ամբողջ մտքով, որպեսի ճշմարտ օրեն արդար ճանկու մեջ ապրի, մաքուր սրդով և անգելց հավատքով, հարի գործերով առադացած ու պարես երկանքի համացայն։ Այս պարերով սիրելի հավատացյալներ, ցեռնադրության արարողության պահում, երբ մեր աչը նվիրյալին գլխուն վրա դրինք, առաստված խնդրանք բարձրացուցինք, որ Նազարեթ սարգավակը, որ քահանայության, ցեռնադրության գնվիրվի, ըլլա Տիրոջ պատվիրաններուն պահողը, և ինչպես մինչև այն պահը, որ իր ցեռնադրությունը ըստացավ, վստահ եմ, գսիրեր իր դեր Աստվածը ամբողջ սրդով, ամբողջ մտքով և ամբողջ հոգիով, հայց մենք այդ պահուն առավել ևս խնդրանք բարձրացուցինք առ Աստված, որ իր ամբողջ զորությամբ և սրդով ու մտքով սիրե մեր դեր Աստվածը և արդար ճանապարհի մեջ մնա մաքուր սրդով և անգելց հավատքով իր ծառայությունը բերելու։ Այս հոգիով և այս հավատքով ես այսօր սիրելի դերերոնդ ու ցեռնադրությունը կատարեցի։ Խաչքի տնալով մանավանդ, որ Ղևոնդ երեցի արիությունը և հավատքը քու արիությանդ և հավատքի ճանապարհը լինան, և միաժամանակ միշտ իմդի ունենալով որդուն քահանայի ծառայեց, թուն երկարամյա ծառայություն ունեցող հալերի պերիոդերի մեջ դեր քարեքին քահանայի ծառայեց, թուն իբրև պատրաստված ուսյար հայոցի քու աշխարհական կյանքի մեջ եղար բժիշկ մարմնի, այժմ թուն ոչվեցար լալու բժիշկ հոգիներով, թուն որ դարիներ խմբավարության և թմրավելության պաշտոնները վարեցիր, այսուհետև իբրև քահանա, իբրև հովիվ, իբրև ընդիր նշար, թուն պիտի ուղես քու ծառայությանը ճանապարհին այն բոլոր պարտականությունները, որ քու դիմաց կծրվին։ Ես այսօր ուզեմ նաև պաշտոնապես ձեզի հայտնել, որ դեր Ղևոնդ քահանան իր 40-40-ամյա
Հայաստանի այս առաքելական եկեղեցու հոգևորովի։ Ես ուզեմ նաև հատուկ կերպով գնահատել մեր հոգևոր թասը, քերաբադի դեր Միրոն Ծայրակի Վարդապետ Ազնիկյանը հատկապես, որ դեր օրենք խարդավիրակության պաշտոն աստանցնեց և հատուկ կերպով գնահատել ՍՌԲ ԱՍՏՈՑԱՑԻՆ եկեղեցու հոգևոր հովիվները, հոգաբարձությունը և ծխական համայնքը, որ ուրախությամբ ընդառաջեցին, որ այս ուծումը այս եկեղեցու մեջ կատարվեր։ Սիրելի դերայր, նաև մենք Աստծուս մեջ խնդրեցին մեր աղոթներու մեջ, որդունը լաս բարգեշտ, ըլլաս աղոթասեր, ըլլաս խոհեմ, ըլլաս հեզ, խոնարհ, մաքուր սրտով, որպեսզի անմռանդության ու քահանայությունդ իբրև ծառայություն Աստծո Փառքին և մեր եկեղեցու բարձրության համար ի սպասումս։ Այն ուծումը, որ ստացար Տեր Հայր, քեզ այսուհետև շնորհներով զարդարված ավելի պետք է համեստացնենք և ավելի բարձրությամբ, փառությամբ, հեզությամբ քո ծառայությունը ի սպասումս։ Ես կհավատամ և կմաղթեմ որդուն ու խոստումի և ուղտի դեր վրաս և ըլլաս մշակ առանցներ։ Որդունյան ասներայր, շնորհավորություններ և այս հարիթով ես ուզեմ շնորհավորել նաև դերվոր ընտանիքը, համայն Քիրազյան ընտանիքը, նաև ուզեմ շնորհավորել դերվոր ծերատության ընկահայրը, դոկտոր Եվդիգին, Հովհաննես և Մարինա Ձախարյանները։